Վանաձորում օրեցօր ավելանում են փակվող խանութներն ու վաճառվող տարածքները։ Քաղաքի կենտրոնում միայն արձանագրեցին ավելի քան 2 տասնյակ այդպիսի հայտարարություն, ընդ որում տևական ժամանակ է պատկերը նույնն է։ Երեմ Քեշիշյանը քաղաքի կենտրոնում 64 քառակուսի մետր տարածք է վարձակալության տալիս, ամսական 60,000 դրամով։ Արդեն 20 օր է նախկին վարձակալը հանձնել է տարածքը, սակայն մինչ օրս որևէ մեկը չի հետաքրքրվել, անգամ գին ճշտելու համար։ Արդեն 15 տարի այս գործով զբաղվող վանաձորցին ասում է, որ երբեք վիճակն այսքան տխուր չի եղել։ Գործարարները, որպես կանոն, ընդամենը մի քանի ամիս տարածքը վարձակալելուց հետո բանալիները վերադարձնում են, պատճառաբանելով, թե բիզնեսը չի արդարացնում, եկամուտ չեն ստանում։ Այս տարինից առաջ ինստրուկտորը իմ հայտնի աֆիցերը էի տվել, նա էլ նկավասա վերջի տանի կոմպյուտրեր տրել էստեղ, համակարգիչների խանութ էր կոչվում։ Աշխատ էց ասալ, ինչ է մնում այս գոգում է, տալիս եմ բանի տեղի վարձը, տարածք է վարձը, նել գնաց, հետո նոր տվեցի, էլ նայլ գնաց, հետ մայլ մանը վեր ոչ էլ չի գալիս։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանը պնդում է, թե իրեն էլ է մտահոգում այս հարցը, բայց ինքը ոչինչ անել չի կարող։ Ասում է, քաղաքում մարդիկ գնողունակ չեն, քանի որ ոչ աշխատանք կա, ոչ աշխատավարձ։ Կառավարությանն էլ չի մեղադրում, վստահ է, այն գումարները, որոնք պետք է օրինակ աշխատատեղ ստեղծելու համար տրամադրվեին, օգտագործվում են ավելի կարևոր երկրի անվտանգության համար։ Եթե նայում ենք այսօր մեր սահմանների վիճակին, տեսնում ենք, որ անընդհատ պատերազմական գործողությունները այնտեղ գնում, եւ բնականաբար այն գումարները, որ պետք է ծախսվեր աշխատատեղերը ստեղծելու, շատ-շատ ասենք սոցիալական խնդիրներ լուծելու համար, այդ բնականաբար մեր երկրի պաշտպանության վրա պետք է ծախսվի այդ գումարները։ Սա է հիմնական խնդիրը, որ այսօր մենք չենք կարողանում շատ-շատ խնդիրներ լուծել, նաև ասեմ, որ մենք էներգոռեսուրսներ մեկ չունենք, մենք նավթ չունենք, մենք եսիմ կասպիցով չունենք։ Հանրապետական քաղաքապետի բացատրությունը, սակայն, վանաձորցիներից քչերին է համոզում։ Գործազրկությունը շատերին է ստիպում արտագնա աշխատանքի մեկնել, մնացողներն էլ մեզ հետ զրույցում հուսահատնշում էին, թե հազիվ են գոյատևում, միայն օրվա հացի խնդիր են կարողանում լուծել։ Ապելակ է չկա, աշխատը մա կոպեկներ աստանան, կոպեկներ։ Շատերն էլ աշխատը մեր չեն ստանում իրանց այդ կոպեկները, ստիպած զզվում թողում հողանում։ Գիտես, որ գնում է Ռուսաստան, Ռուսաստան ըստ պահանջի ապրում է, ընդեղել են տանջում, անտուն, անտեղ, վարձո, ստեղ իրա տուն ունի, եթե գործել է աշխատանք մի ժողովրդի չի են գնում։ Ղեկավարություն իրանց աթորների համար են կռիվ տալիս, բա մենք ինչ անենք, մենք էլ իրանց ենք նայել, որ իրանց ենք նայել ինչ, ոնց որ մի տան մեջ են, հայրն ու մայրը իր ազավակներին բանի տեղ չդնեն։ Ոչ կնետ է երեխանի, նույն էլ մենք ենք էլ աղջիկ։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանը, սակայն, հավատացած է, ամեն ինչ լավ է լինելու, ավելին հեռացողներին համարում է թուլամորթ, հորդորելով ավելի հայրենասեր լինել։ Ուրեմն, եթե վերցնում ենք, ասենք, 1905-10-15 թվականները, այն ժամանակ ավելի լավ է լինել, քան հիմա, հա՞։ Բայց այն ժամանակ հայը չի թողել իր տունը, իր հողը գնացել, հիմա թողնում, գնում են, գիտեք, չի կարելի շատ թուլամորթ լինել, լավ ապրելու համար պետք է պայքարել, եթե պետության տեղը նեղ է, պետք է մենք մի բրունզ դառնանք, միավորվենք, ամեն ինչ անենք, որ մեր հողը ջուրը ուրիշի չտամ, չէ՞ որ հողը այրանգին, և մենք էլ մեր թողներին պետք է երկիր հանձնենք, այսպես ենք հանձնելու, թողնել գնալով, հա՞։